Երեխաներ, այսօր մեզ սպասում է նոր սպաս։ Եկեք միասին բացենք կապատական դարպաս։ Բացենք։ Ինչ դարպասները բացել եկեք տեսնենք մի հետաքրքիր պատմություն, հա։ Շատ ժամանակներում եւ աշխարհը նոր էր ապրում, եւ դերների վրա մշուշնանում են իշե կապատական մեղրեր էր պատում, ինքնիկ չունեն։ Նրանք խոսում էին, երգում, պատմում, բայց չունեին այն նշանը, որով կլիներ ամեն ինչի սկիզբը։ Մի գիշեր երկինքը դուր էր եւ աստղերը մի գաղտնի խորքով փայլում էին, լեռնի խորքից դուրս եկավ մի լուսավոր ծերունի։ Նրան անվանում էին Այրենի աղա։ Ասում են, նա տեսել է աշխարհի առաջին լուսաբացը եւ պատմում է այլակի գաղտնիքները։ Ծերունին բացրեցավ ամենաբարձր լեռնագագաթը եւ ասաց. ժամանակը մարդկանց տալ այն նշանը, որով կսկսի ամեն նոր բան։ Բայց այդ նշանը պիտի կրի առաջին լույսի խորհուրդը։ Այդ պահին հորիզոնի վրա գիշերվա խավարից դուրս կողեց անասելի մի ոսկեգույն ճակատագիր։ Տեսեք, կարծես երկինքը ինքնին ճեղքվեց։ Ծերունին ձեռքերը բացեց երկինք եւ լույսից դուրս բերեց մի խորհրդավոր նշան։ Տեսեք երեխաներ, լույսից կողեց մի խորհրդավոր նշան։ Նշանը գիշերին էր բացված դարպաս, երկու սյուն, որոնց միջև լույսը միշտ շողում է։ Սա է առաջինը, ասաց նա։ Սա է այն դուռը, որով աշխարհը բացվեց լույսի առաջ։ Թող մարդիկ այն կոչեն աղ։ Այդ ժամանակ լեռները արձագանքեցին, գետերը շրխկացան եւ առաջին անգամ հնչեց աղ ձայնը։ Խոր, հնչեղ, լույսով լցված։ Այդ ձայնը դարձավ ամեն ինչի սկիզբը եւ այդ լույսի ճեղքից ծնվեց հայկական այբուբենի առաջին առածվածային աղ տանջը։ Տեսեք, մենք խոսում ենք հայերեն, իսկ այն ծերունին, Մեսրոպ Մաշտոցը, ով փորձեց լույսերի միջից դուրս բերել, լույսի ճառագայթներից դուրս բերել առաջին առածվածային նշանը, անվանեց աղ, ճիշտ է երեխան, անվանեց աղ, ան լուսացրախում է, ան լույս է, ան ամեն ինչի սկիզբն է։ Անտառից առաջ չկար ոչինչ, բայց երբ անտառը դուրս եկավ երեխաներ, խավարի մեջ լույս բացվեց, ու մարդիկ սկսեցին գրել, կարդալ, միասին պատմել ու իրենց պատմածը գրի առնել թղթի վրա։ Մենք ունեցանք մեր լեզուն հայերենը, մարդիկ արդեն կարողացան խոսել հայերեն ու ձևավորվեց հայ ազգի առաջին առածվածային խորհրդավոր պատմություն երեխաներ։ Այդ կատարով ինքնվեց հայերենին։ Տեսեք երեխաներ, մեր ատաղն է, որքան գեղեցիկ է։ Տեսեք, երկու սյուներ են բացված դարպասներ, որոնք մեր առաջ նոր դռներ են բացում, որոնց միջով մենք անցնելով կծանոթանանք բոլոր մնացած այգու տարրերին ու միասին ավելի լուսավոր գիտելիքներ կստանանք երեխաներ։ Ահա